Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Տրդատ Սարգսյանը 2023 թվականի հունիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույք և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Պատգամավորը տարեսկզբում ունեցել է 5 անշարժ գույք, սակայն տարվա ընթացքում դրանցից մեկը Երևանի Ավան վարչական շրջանում գտնվող ավտոտնակն օտարել է։ Արդյունքում նա տարեվերջում ունեցել է 4 անշարժ գույք, որոնցից 3-ը միանձնյա, 1-ը համատեղ սեփականության իրավունքով։ Մասնավորապես 2 բնակարան և 1 բազմաբնակարան բնակելի շենքի ոչ բնակելի տարածք Ավանում, ինչպես նաև 1 հողամաս Վայոց Ձորի մարզի Եղեգնաձոր համայնքում։ Տարեսկզբում Սարգսյանը շարժական գույք չի ունեցել, սակայն տարվա ընթացքում 17.860.000 դրամով 2021 թվականի արտադրության Volkswagen Magnish-ի ավտոմեքենա է ձեռք բերել։ Որպես տարեկան եկամուտ Սարգսյանը հայտարարագրել է 7.861.033 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, 6.000.000 դրամ գույք օտարելուց ստացված եկամուտ, ինչպես նաև 23.280.000 դրամ, $28,700 և €7,300 այլ եկամուտներ։ Նա 100% բաժնամաս ունի Պրոմենադ ընկերությունում։ 2022-ի տարեվերջում պատգամավորի բանկային հաշիվներին եղել են $18,000, €1,500 և $1,365,877 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են $11,663,000 դրամ, $7,400, €8,560 և €253,000 ռուբլի։ Սարգսյանը հայտարարագրել է նաև €3,492,852 դրամ վարկի մարման նովաստ ծախսեր և $14,585,000 դրամ միանվագ այլ ծախսեր։